Պատերազմի ամենադրամատիկ ու ողբերգական կադրերից գրկախառնված ամուսինները լուր ու անհաղորդ հետևում են, թե ինչպես է մոխրանում իրենց տունը։ Մարդիկ չեն շտապում, որովհետև այլևս փրկելու ոչինչ չունեն։ Առավոտյան ռուսական ռազմաութային ուժերը հրթիռակոծել են Ուկրաինայի մի շարք բնակավայրեր, թիրախում են հայտնվել Կիևն ու Խարկովը։ Տեղական իշխանությունները նշում են, որ հրթիռակոծվել են քաղաքացիական ենթակառուցվածքներ, հիմնահատակ կամ մասամբ ավերվել են բնակելի շենքեր ու կրթօջախներ։ Հրթիռների բեկորներ ընկել է նաև մարզահամալիրի վրա, վնասելով տանիքը։ Պայթյունի ալիքն այնքան հզոր է եղել, որ պոկել է փայտե ամուր դռներն ու պատուհանները։ Հրկիզվել են հարևանությամբ կայանված ավտոմեքենաները, նախնական տվյալով 4 մարդ մահացել է, կա ավելի քան 40 վիրավոր, այդ թվում երեխաներ։ Դեպքի վայրում աշխատում են բժիշկներն ու փրկարարները, որոնք փորձում են դուրս բերել փլատակներում մնացած մարդկանց։ Տուժած շրջաններից մեկը հոսանքազրկվել է, մասամբ դադարեցվել է ջրամատակարարումը։ Խարկովի վրա հարձակման հետևանքով հրդեհվել է գազատար խողովակաշարի մի հատված, կան վիրավորներ։ Սա ակնհայտորեն Ռուսաստանի պատասխանն էր դեկտեմբերի 30-ին Բելգորոդի և Նախորեին Դոնեցկի հրթիռակոծություններին, որոնց համար Մոսկվան մեղադրում է Ուկրաինայի զինված ուժերին ու արևմուտքին։ Բարբարոսական որակված ակտը դատապարտելու համար Ռուսաստանի Դաշնությունը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստեր պահանջել։ Մահերով առևտուր անողներն ամենևին չեն ամաչում, որ իրենց զենքերով, ներառյալ կասետային զինամթերքով և արկերով անխնա և միտումնավոր հարվածում են քաղաքացիական թիրախներին։ Ինչպես դա տեղի ունեցավ դեկտեմբերի 30-ին Բելգորոդի բնակելի թաղամասերի և 3 Դոնեցկի շուկայի ու խանութների վրա հարձակումների դեպքում։ Սպանված տասնյակ քաղաքացիների արյունը նրանց խղճին է, ովքեր զինում են Զելենսկուն, միաժամանակ հայտարարելով, որ Կիևն ինքն է որոշում գրոհների թիրախները։ Մինչ պատերազմում զոհվում են անմեղ բնակիչները, քաղաքական ամենաբարձր հարթակում փոխադարձ մեղադրանքներ են հնչում։ Դատապարտելով Ռուսաստանի ռազմական գործողությունները, ուկրաինական կողմը պնդում է. սպառազինությունն օգտագործվում է ինքնապաշտպանության և իրենց ձևակերպմամբ ռուսական ագրեսիայի դեմ պայքարելու համար։ Շատ կարևոր են գծել, որ Ուկրաինայի խաղաղ բնակչությանը վնաս հասցնելու Ռուսաստանի վճռականությունը չի նվազում, հակառակը այն ավելի ինտենսիվ է դառնում։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամները կողմերին կոչ են անում դադարեցնել կասետային զինամթերքի կիրառումը։ Պատերազմի մեկնարկից ի վեր Ուկրաինան ստացել է ավելի քան 100 միլիարդ դոլար աջակցությամբ ռազմական օգնություն, միայն 44 միլիարդը Միացյալ Նահանգներից։ Մոտ 2 տարի է անցել, սակայն դեռ լուրջ տարաձայնություններ կան, թե որ երկրից մատակարարված որ զինատեսակներն են կիրառվել պատերազմի ընթացքում։ Հավանաբար ոչ ոք չի կարողանում կանխատեսել պատերազմի ավարտն ու Ռուսաստանին պարտության մատնելու պայմանները, բացառությամբ Զելենսկում։ Ռուսաստանին հաղթել հնարավոր է, երբ ՆԱՏՕ-ի բոլոր անդամ երկրները կողմ լինեն այս պատերազմի ավարտին։ Ուկրաինան ՆԱՏՕ-ի անդամ չէ, որովհետև կա մի քանի հորետես երկիր։ Ինչից է վախենում պետությունների այս խումբը։ Նրանք վախենում են ռուսական կողմի էսկալացիայից, սա պաշտոնական պնդում է։ Զելենսկին խիստ վիրավորվել է նման հայտարարություններից, դրանք անվանելով նվաստացուցիչ ու դավաճանական Ուկրաինայի նկատմամբ։ Կիևի մեկնաբանմամբ այս պատերազմն արևմուտքի համար էսկալացիա չէ, հետևաբար երբ արևմտյան երկրները սկսեն մտածել հանրային անվտանգության և ոչ թե անձնական քաղաքական անվտանգության մասին, այդ ժամանակ հնարավոր կլինի Ուկրաինայի հաղթանակը։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։